Պարոն վարչապետ, կարծում եմ ոչ միայն ինձ, այլ նաև շատ քաղաքացիների թվում է, որ այս շրջանում շատերի գործողությունները հստակ նպատակադրված են պետական համակարգի թուլացմանը և առանձին պետական մարմինների և գերատեսչությունների գործունեության քայքայմանը։ Խոսքը ոչ միայն ապատեղեկատվության մասին է, այլ հստակ ընդգծում եմ նպատակադրված գործողությունների մասին է։ Ըստ էության, վերնշվածը առևրեվույթ պարունակում է քրեական օրենսգրքի 304 հոդվածի, այսինքն վնասարարության հատկանիշները, որը պետական անվտանգության դեմ ուղված հանցագործություն է։ Ուզում եմ տեղեկանալ, թե արդյոք իրավապանները այս առումով գործողություններ իրականացնում են կամ իրականացնելու են և ձեր կարծիքը։ Գիտեք, մեր օրենսդրության մեջ հիմա օրինակայում շատ մեծ ապատեղեկատվություն կա, սկսած իշխանության ամենավերին օղակներից, սկսած նրանից, ու դրա նպատակը ինչ այլի մասում, վստահության ճգնաժամ ստեղծել։ Ասենք օրինակ պատկերացնում եք, հիմա իմ ընտանիքի մասին գրում են, որ չգիտեմ, ասենք ենթադրենք Կանադայում վիլա են կառել, մաքսանեն գությամբ են զբաղվում, կամ ես են կանում են ենք, դրա նպատակն ինչ է, դա ինքնին հովեր առանձին վերցրած այդ բանը չի, այլ վստահության ճգնաժամ ստեղծելն է, այլ ոչ մեկա ոչ մի բան չի փոխվել, ոչ մի բան չի փոխվելու, ի միջայրոց ուզում եմ հիշեցնեմ, որ նախկին կառավարող համակարգը հենց սրա վրա էր կառուցած հայցակարգը, որ մեկա ոչ մի բան չի փոխվելու, ով էլ գա նույնն ալնելու, և այլն և այլն, հիմա post-factum, այն ժամանակ փոփոխությունները սրանով կասեցվում էին, հիմա post-factum փորձ արվում փոփոխությունների անիմաստության զգացումը ներշնչել։ Բայց բարեբախտաբար ասեմ, թե դժբախտաբար ասեմ, մեր օրենսդրությունը այդ առումով շատ լիբերալ է, և ես չեմ կարծում, որ մենք պետքա գնանք այդտեղ ինչ-որ արհեստական փոփոխություններ անելու։ Ես ձեզ ասեմ, վստահ ասեմ, որ այդ երևույթները կախված են մի քանի բանի հետ, մի քանի քրեական գործերի ընթացքի հետ, ձեզ հայտնի և ոչ անհայտ, և եթե մենք հետևական լինենք այդ գործերը միջև վերջ տանելու, նաև ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմները հստակ գործարկելու համար, ես համոզված եմ, որ այդ հին համակարգի վերջին մնացուկները կփլուզվեն և փլուզվելու են և դրանով այդ պատմությունը ավարտվելու է։ Չնայած ձեր բարձրացրած հարցադրումը, կարծում եմ նորից պետք է դիտարկվի։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ մեր մարմինները ուշադիր են, և բոլոր են դեպքերում, երբ որ գիծ է հատվում քրեական օրենսգրքի, պետք է արձագանքեն միանշանակ։ Շատ դեպքերում քաղաքացիական իրավահարաբերությունների կարգով պետք է արձագանք լինի։ Իհարկե, քաղաքացիական իրավահարաբերությունների կան հարաբերությունների պարագայում երկարատևում պրոցես անընթաց, բայց մեկա ինքը վերջ ունի, այդ վերջը գալու է և ամեն ինչ պարզվելու է։ Եվ ուզում եմ նորից մեր սիրելի հայրենակիցներին կոչ անել, չնայած ես գիտեմ, որ ոչ մենք գիտեմ, այլև ակնհայտ երևում է, որ նրանք չեն տրվում այդ բաներին, բայց մյուս կողմից ուզում եմ ասել սիրելի հայրենակիցներ, բոլոր այն տեղեկատվությունները, որոնք իրենց բովանդակությամբ կհակասեն ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության արժեքներին, գաղափարներին և էությանը, իմացեք, որ դա սուտայի սկզբան է, դա նույնիսկ քննարկելու կարիք չկա։ Ասենք, օրինակ, եթե որևէ մեկը մատն էլ կտրի, ասի, որ ես հիմա վարչապետի պաշտոնում փող եմ աշխատում, բացի իմ աշխատավարձից, ենք իմացեք, որ դա սուտ է ուղարկի, այդպիսի բան չի կարող լինել, մի պարս պատճարով, ես դեր վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ասել եմ, ես Հայաստանի Հանրապետության մի քիչ կոպիտ տան չէ, բայց ասել եմ և ամեն օր հավատարիմ եմ այդ ասածին, եթե ես կոռուպցիայի մեջ ներգրավեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում ինձ Հանրապետության հրապարակում կախաղան անել, ուրիշ ոչ մի բան։ Արձագանք դիքին բաղդես Աստված կապ չունի ստեղ։